Պարոն Ավետիսյան, ինչ է կարծում, ինչ ձևով կարելի է բևեռի տեղեկատվական արգելափակումը խափանել։ Նախ քաղաքական եւ քաղաքական ակտիվության առումով մեր ժողովրդը պետք է շատ ավելի լուրջ վիճակի հասնենք մասնակցության առումով եւ միևնույն ժամանակ ժողովուրդը պետք է վերջապես ովքեր իսկապես մտահոգ են մեր հայրենիքի պետականության ճակատագրով պետք է լուրջ առանց քաշվելու ասենք մեր աջակցությունը միայն ժողովրդից է պետք է շատ ավելի լուրջ բազմապատիկ չափերով ֆինանսավորեն ազգային ժողովրդավարական բևեռի գլխավորած ազատագրական պայքարը որպեսզի մենք կարողանանք նաև անպատասխան մեդիա ռեսուրսներ ստեղծել Ազգային ժողովրդավարական բևեռը սկսել է հանրահավաքային պայքարը հոկտեմբերի 30-ին ժամը 15-ին արի ազատության հրապարակ Միացիր ազատագրական պայքարին։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։